Thank you.
Yeah.
Yeah.
Kerkesatsinerun yergire yegan, Hisus hazim navagen yelatser, aha iren antibetsav mega, vor jairapor kerezmanneren yegatser. Ais marte charvoki uner inersitin, yev kerezmanneru mechka pnager. Nuinisk shakhtanerov chein gernar zinkabel, shadankam anorvot gernu tserkere shakhtanerov gabadzein, Այց անիկա խորդագերեր շղտաները և գդրեր ոտնագաբերը, ոչ ոգ գրնար զինք զսպել, միշտ կիշեր ու ծերեք կերեզմաններու մեջ և լերներու վրա գթապարեր ու գաղաղագեր և ինք զինքարով գվիրավորեր, երբ հերվեն Հիսուսը դեսավ վազեց, Ձունգի եկավ անոր արջև և պարցր ծայնով աղաղագեց։ Ինձ մե ինչ կուզես Հիսուս, պարցրյալ աստուծո որդին, աստուծո սիրույն զիս մի դանչեր։ Ասիգա գսեր, որով էդև Հիսուս հրամայած էր չարվոքի ինսելով, չարվոքի ել այդ մարդուն մեջ են։ Հիսուս հարցուցանոր, Ինչ է անունըդ, անունըս լեկ է ոն է բադասխանեց, որով է դև շատ ենք։ Չար ոգիները շատ գաղաչ էին Իսուսի, որ զիրեք աշխար են թուրս խրգե, չխրգե։ Հոն լերան մոդիկ խոզերու մեծ երամակ մգլարած էր, չար ոգիները պոլորն աղաչեցին Հիսուսին և սին։ Մեզ խոզերուն գրգե, որբեսի անոնց մեջ մտնենք, և Հիսուս արդոնեց, չարվոքիները մարդուն մեջ են ելան, և մդան խոզերուն մեջ, և խոզերու երամագը, որ շուրջ 2000 հաշվեր, զարիտաբետ են վար խուժեց թեպի լիջ ու հոն խեղտվեցավ, խոզարածները պախան ու քաղաքին ու ակարագներու մեջ բատմեցին բադահածը, ժողովուրդը կնաց դեսնել ութե ինչ բադահած էր։ Եգան Հիսուսի մոր և սարսապեցան, եր դեսան թիվահարը, որ նախաբես պազմաթիվ չարվոքիներ ուներ ներսիտին, իսկ այժմ հակուսները հակաց էր և ըսկա Ասոր վրա ժողովուրդը ասկսավ աղաչել Հիսուսի, որ հերանա իրենց սահմաններեն։ Երբ Հիսուս նավակ մդավ թիվահար աղաչեց, որ մի ասին երթա։ Այց Հիսուս թույլ չդվավ այլսավ անոր, դունըդ կնա, հու ընդանիքիտ մոտ, և անոնց բատմե ինչ որ դերը հրավ կեզի, և ինչպես որ մեծավ կեզի։ Անիկա կնաց և ինչ-որ Հիսուսը ձեր բատմեց թեղաբոլիսի մեջ, լսողները պոլորնալ գզարմանային։ Yeah.
Thank you.
Shabbat.
որպեսի անով աջիք և փրկության հասնիք։ Անգամ որ դիրոջ խոսքին համը առնեք, պիտի տեսնեք, թե քաղցր է ան։ Մոտեցեք անոր Քրիստոսի, որով դեպ ինքն է այն գենթանի վեմը, որ թեպետ մարդոց մե մերժված, բայց աստուծ մե ընդրված պատվական վեմն է։ Այդ պիսով թուքա որպես գենթանի քարեր Քրիստոսի վեմին վրա կգալուցվիք իբրև հոգևոր դաճար։ Յուրաքանչյուրդ կթարնակ անարատ քահանաներ, և Հիսուս Քրիստոսի միջոցով հոգևոր ընդունելի պատարակ կմատուցանեք Աստծո, որովհետև մարգարեության մեջ գրված է. «Ահա ես Սիոնի մեջ գտնեմ ընդրված վեմը, պատվական անգինակարմը, անոր հավատացողը հուսախապ պիտի չլա»։ Քանի թուք հավատացիք Քրիստոսի, անիգա ցեզի համար պատվական վեմը եղավ, մինչդեռ չհավատացողներուն համար անիգա այն քարն է, զոր թեպետ շինողները մերժեցին կործածել, բայց հետո անգյունակար եղավ, կամ այն քարն է, որ քլորումի ու քայթալության արիք պիտի ելա անոնց համար, որոնք Աստծո խոսքին անհամոզիչ կելով կքայթակվին։ Ինչպես որ Աստված նախատեսած էր, «Քալով ցեզի, թուք ընդրված սերունդ մնեք, թագավարելու կոչված քահանաներ, սրբված նոր ասմը, Աստծո սեփական ժողովուրդը, և ձեր պարտականությունն է քարոզել զորությունը անոր, որ ցես խավարեն սկանչերի լույսին կանչեց, որովհետև հիմա Աստծո ժողովուրդն եք, ինչ նախաբես չէիք, հիմա իր որոնությունը գվայելեք, ինչ նախաբես զրկված էիք անգև»։ Oh,
պատասխանեց. Վստահ եղիր, որ եթե մեկը չուրեն և հոգեն չի ծնի, չի գրկան և ինքի արկայությունը մտնե, որով հետև մարմին է ծնածը մարմին է, իսկ հոգեն ծնածը հոգի, թուն մի զարմանար որ կեզի ըսի, թե պետք է գրկին ծնի, հովը ուր որ ուզե կպչե, թուն անոր ծայնը բլսես, հայց չես գիրեր թե ուր եմ կա, և ուր գետա, դու ինպես են բոլոր անով, որոն հոգի են գծնի, նիկոտ եմ ոս հարցուց, ինչպես պատահիրադիկա, Հիսուս պատասխանեց, թուն որ Իսրայելի ժողովրդի վրա ուսուցի շարքը բացես, ադիկա չես գիրեր, վստահ գելիր, թե ինչ որ գինեի կխոսի, Եվ ինչ որ տեսան անոր մասի կվկայեն, հայց մեր վկայությունը չեք ընդունիր։ Եթե երկրավոր պանեք մասի խոսեցած ձեզի, եվ չհավատացի, ինչպես լինի հավատար, ինձի եթե երկրավոր պանեք մասի խոսի։ Thank you.
Gamer Yerkemun Hojan Hoche Surpokin, Gam de Hocherin, Gam Haine, Eutene, Asen, Hinez or Tinasuzo, Yer Gam Surpokin, Yefepo Pokelikin, Gam Ailaideni, Zain Disis and Zove, Gatroide, Yevara Kelagan Surpegeretsi. Thank you.
Thank you.
Հողոր սխալ գործանում, միս պախչում է լուսիցին։ Մեկ եսպես պատված կա, որ մեկ հակավորի ասեցին, պալատ են պատրաստում համարը չուզես, մեկ հարկ ենպես սարկեն, որ ոչ ոք չի մանա ինչ անցուտ, արձ ասամուն հակարակը։ Ուզվեմ ենպես լայն պատուաններով կարութվին պալատ, որ բոլոր տեսնեն ես ինչ եմ անում, որով հետև ես պարձնելու պանչում են։ Մեր կյանքն էլ այդպես պիտի լինի, որ չպախչեն լույսից ձելներ և գնամ միշ դեպի լույս և հեռանան խավարից։ Այսօրվա ճաշուավետարանը լսելով մեր միտքը գնում է դեպի շնորհալի հայրապետի մարգարտայուս առավոտ լուսով շարականի այս օրերին, որ ամեն կիրակի առավոտ համերգության ընթացքին երգվում է հայոց առաքելական եկեղեցիներում։ Այսպես է գրում հայրապետը չար մշակողին, չար սերմած նորին, չորացոս դուկուլ։ Բոլոր չար սերմ ցանողները և չար գործեր մշակողներն են, որ փախչում են լույսից և դեպի խավար են դնում։ Ամեն իրապի, երբ հայոց առաքելական եկեղեցու կամարների տակ երգում է շնորհալի հայրապետի, երբ աղոթքը բարձրացնում է Աստված, որպեսզի Աստված չորացնի չարություն սերմանողների պտուղները։ Չարի սերմը, որը ցանում է մարդու մեջ սատանայի կողմից, մարդու միջոցով է, որ տարածվում է և մտածված է անբնական միջոցներով, արգիլելու համար կարծեր բարության և առաքելություններով լցված մարդի հոգիների աճումը։ Դեղին այստեղ հիշեն, որ Տիրոջ և Փրկչի Հիսուս Քրիստոսը որոմի առակը, որ ինչպես է աճում բարի սերմ ծորենի կողքին, առաջ են թարնելու ծորենի հասկերի, և հիշենք նաև, որ ավետարանի մեջ ասված է, որ նա որոմը թաղել և կրակն է ձեր ապա ծորենը։ Մարդկային կյանքի մեջ, երբ նկատեն մարդկանց, բարվելակերպը և արարքը, խոսքերը և արտահայտությունները որոմի և ծորենի հատկություններով ոշտված անթեր կան բարի և չար հոգեբանության։ Մեկը հետևելով Աստծու կողմից ուղարկված լույսին, նապելով իր հոգին բոլոր չարություններից, իր սիրտն հոգին նվիրել է Քրիստոսին և մարդկությանը։ Իսկ մեկն էլ փախչելով Աստծու լույսից, իր սիրտն հոգին նվիրել է չարին և խավարին։ Սիրելի ավանդացյալներ, չարը այն ժամանակ է կարողանում իր որոմը ցանի մեր հոգիներում և պատրաստ է գտնում մեր հոգին։ Եվ մեր հոգիները այն ժամանակ են պատրաստ, երբ մենք հեռանում ենք Աստծուց, Քրիստոսից և եկեղեցուց։ Եթե ուշադիր նայենք մեր շրջապատը, մեր առօրյա կյանքի ընթացքին պիտի հանդիպենք այնպիսի մարդկանց, որոնք իրենց կյանքը նվիրել են Աստծո ճանապարհին և ամեն արի օգտագործում են բարի քանելու, ամեն արի օգտագործում են իրենց երախտագիտությունը հայտնելու հարբարձյալն Աստված, նաև նրան միշտ փառք են տալիս Աստծուն իր տված բոլոր բարիքների համար, և այդպիսի մարդիկ ապրում են խաղաղ հոգով և հանգիստ կրճով հեռու հոգեկան դակնապներից։ Կան մարդիկ նաև, որոնք իրենց հեռու են պահում բոլոր այն բաներից, որի մասին շեշտեցի քիչ առաջ, բարեպաշտ մարդկանց մասին։ Եվ այսպիսի մարդիկ միշտ ապրում են հոգեկան ծանր պայմաններով և չեն կարողանում հոգեկան խաղաղություն գտնեն։ Աղոթենք սիրելի Աշխարհցյալն Աստված, որ Քրիստոսի սիրով և Սուրբ Հոգուն մեր հոգիներում ամրապնդվի Քրիստոսի սերը և երազի մեզանից չարիքը և Քրիստոսի սիրո լույսը ծակեցնի բոլոր այն մարդկանց հոգիներում, որոնք հեռու են Քրիստոսից, հեռու են եկեղեցուց և ապրում են խավարի մեջ։ Թող որ Աստծու լույսը, որին Քրիստոսն էր, ծակի այդպիսի մարդկանց հոգիներում և օրս օրը ավելի լուսավորի այդպիսի մարդկանց և մեր հոգիները մեզ մոտեցնելով Աստծուն, Քրիստոսին և եկեղեցուն։
որովհետնյալը այժմ եւ միշտեւ ավիդյանս ավիդներից ամեն Thank you.
սրբութիա ապորիչյալ երկիս բաշրի միջի մերում, Սայգյա գույլ սրջում կամջում երկոշում մեղած, Սամոս ասացեք կյարն ասծում մերում, Սամոս ասացեք երկնավոր թակավորիս մերում անմահի, Հարեբաշտույմը իր առողջության և շուտապույն ավագինման համար դեր ողորմյանը խնդրե, Հարեբաշտույմը փոքրիկն Միլենա Զաքարյանի բժշկության ավագինման և առողջության համար դեր ողորմյանը խնդրե, Հարեբաշտույմը համայն մարդության, կրկության ու խաղաղության համար դեր ողորմյանը խնդրե, Հարեբաշտույմը խնամիներուն հարինը բադակնելու հաջողության համար դեր ողորմյանը խնդրե, Հարեբաշտույմը զավակներուն, հարսերուն և գորներուն առողջության, ընտանիքներու խաղաղության, սեր ու միության, ինչպես նաև գործերու հաջողության համար դեր ողորմյանը խնդրե, Հարեբաշտույմը հայ քերիների ազատագրման, ապահովության և ապահով վերադարձին համար դեր ողորմյանը խնդրե, Հարեբաշտուհի մայրը Թուսրին առողջության, ինչպես նաև եղբոր Թորան Թանիել Կասպարյանի առողջության համար դեր ողորմյանը խնդրե, և Հարեբաշտույմը Զարմիկի բժշկության համար դեր ողորմյանը խնդրե։ Եկեք սիրելի հարազատներ, բոլորս միապերան դեր ողորմյան երգենք և աղոտ բարձրացնենք առ Աստված, որ հասնի մեր բոլոր ծավակներուն, ընտանիքներուն և բոլոր մեր ընտանիքներուն բարի հաջողության հասնենք։ Thank you.
ինչպես նաև դուալքը հասու մեղածը ծնողով խոսքով ու գործով երբեմն դամալուղակ երբեմն ադամա երբեմն դիակսաբար երբեմն ամիդակսաբար մեղածը աստված ողջուն ողջունե մեղածը ծինը զորը չարախոսությա ծնածությա սուրբերքով երբասանությա հակարախոսությա շողոքորդության, հսության, թադարվանքորության և զարով, զրբանության, բարակիր չոսկերով ու անեսքով, դրդրջանով, հշկոյելով, պապասելով և կարելիրով, մեղարսուսով։ Աստված թողյուն թողշոր է։ Բագատի նրանքեցիան ակաղության, գողրավորության, բղզացինության և ասոց կոլոր տեսակներովը մեղարսուսով։ Աստված թողյուն թողշոր է։ Եվ թե մեղաչեցի աստծով կոլոր պատերազելու դեմ, թե անսանությունելուս և թե լարժանետներուս մեջ, որով է դեմ ոչ հանցահասներ Սակայն օրենքի գործածության մեջ ուրացա, քրիստոնեական շարքերի մեջ անցա, բայց գործելովս անանջատ կտրեցա, շարիքը կիտնալով անձեց, կամավոր ապարշելեցա, երբ ես իմ կարգովս սանին գործերեն ներացա, վայնձի, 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 որն է լսե, որն է խոսկովանին, այն կան շատ են անձանքերս, չսկերիք են անորեցինքներս, Ատրելի եմ ծամերս, ապտիշելի եմ մետերս, մեղարսուսով։ Աստված տորդյուն տորշնոր հեղեց է բոլոր մենք երում։ Հայսուր, ինձի համար հաշտիկան իշնոր, երբ պարևոց երի, աստուսով մի ազգի գործինքո, երկեզի դրված իշխանության, զիսի ես կահանայական գարտից իշխանության եւ աստվածային հրամայի համաձայն թե ինչ որ եւի վրա արծագին եւ ինչ մեջ հատացված դիլան որ որդին եւ սուրբ հոգին ալող գացագեն ձեզ մտածող խոսքով ու գործով կատարած բոլոր մեղքերեն եւ վերսին ձեզ կհանցնեմ սուրբ եկեղեցու հոգներով որպեսզի ինչ բարի կոր գործեք աստծո կողմ բարի գործություն նկատի ձեզի համար եւ հասնի հավիտենական յամսի Thank you.
հոգեան եւ հանրապետության ասկիսայոց եւ միացյալ մանկաց ամերիկայի եւ զինվորյալ մանկաց նոցա եւ ամենայն Thank you.
Alleluia, Alleluia. I chorots kartatsi arde deru zainimum. Yegitsin akanch kolosel zainagotits imot. Alleluia, orti. Autiu. Diablo varu ser pave naranis Iisus Christos Iisus Christos Iisus Christos Iisus Christos Iisus Christos Christos Celos Christos Astrat, Arahankist Vorutun, Yemes, Mehavorats, Schnoria, Spotun, Hansanats. Yemes, Altianus, Deraus, Jesu,
Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Եվ զորություն եւ փառք Դավիթյան Սավիդենից ամեն։ Օրեցից դեր ամենայն ժամ օրություն օրայ դրամ մեր օրքնյալ եւ ներքնած փոքր եւ այդ քաղաքությունը